Ողջույն Դավիթ ջան, շատ ուրախ եմ, որ արդեն վերջապես Հայաստանում զարգացավ մոդելային բիզնեսը։ Գիտեմ, որ դրսում ներկայացրել ես Հայաստանի Հանրապետությունը, խնդրում եմ մի փոքր մանրամասնես, ինչ է տեղի ունեցել։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր կայքը։ Ուրեմն մոտավորապես հուլիսի 21-ից էր մինչև օգոստոսի 1-ը Best Model of the World Bulgaria-ում էր, սկզբից Սոֆիա, հետո Պլովդիվ։ Մրցույթը վերջնական գալա շոուը Պլովդիվի Անտիշնի թատրում եղավ։ Երկու տղա եւ երկու աղջիկ ներկայացնում են Կովկաս եւ Հայաստանը։ Մենք ընկանք top 20-ի մեջ աշխարի։ Շատ անսպասելի էր մեր համար, շատ լավ ժամանակ ենք անցկացնում այնտեղ։ Շատ ուրախ ենք։ Նրանից հետո եկա Հայաստան, լավ ողջունեցի մեզ ամեն ինչի համար, մեր ձեռքբերման եւ լիքը առաջարկներ եղավ։ Այտենց մի խոսքով շատ լավ էր ու շատ ուրախ ենք եւ լիքը հրավերքներ կա դեռ առջևում։ Իսկ ում կողմից էիր կոնկրետ ստացել առաջարկը մեկնելու Բուլղարիա։ Աշոտ Խաչատրյանն էր հրավիրել, իր հետ վերջերս էինք ծանոթացել եւ համագործակցում էինք իրար հետ։ Տենց ինքը առաջարկեց եւ նեն ստացվեց, որ ինձի հարմար էր, ամառ էր, հուլիսի 21, ինձ էլ էր ձեռք տալիս գնալ, որպես հետաքրքիր էր ոնց կլինի։ Տենց շատ լավ եղավ, top 20 ընկանք։ Իսկ քանի երկիր էր մասնակցում մրցույթին։ Ուրեմն մոտավորապես 60 երկիր էր ներկայացնում, ամեն մեկ իր ներկայացուցիչն ուներ, կար եւ տղա առանց աղջիկ, կար եւ զույգ, կար եւ մենակ աղջիկ։ Տենց հաղթեց Սերբիա եւ Բուլղարիան Grand Prix-ին։ Այդքանը։ Իսկ որ ասում ես մենք, այսինքն 4 մասնակիցներն էլ top 20-ի մեջ հայտնվեցին։ Այո, եւ իրար հետեւից մենք ընկանք top 20, եւ սկզբից առաջարկում էին Գալաշոյի վաղտ ուղիղ եթերի վաղտ Grand Prix-ին Best Photo Model, Best Model of the World, Best Gentleman։ Սա այնուհետեւ գնացինք, մենք ունենք այնտեղ ոնց որ հյուրանոցում կազինո, Princess Casino, այնտեղ հայտարարեցին Best Jeep, Best Euro, Best Ամերիկա, այնուհետև գնացինք Hysteria Club, ընդ հայտարարեցին տոպերը, top 20, top 10, հանկարծակի լսեցինք Դավիթ Աղաջանյան, Մովսես Երևյան եւ մեր երկու աղջիկների անունազգանունները, այտենց անսպասելի։ Ես Կովկաս էի ներկայացնում, ընկերս Հայաստան, աղջիկներից է մեկը Կովկաս, մեկը Հայաստան։ Նորավորում եմ քեզ եւ մաղթում նորանոր հաջողություններ։ Ուզում շնորհակալություն հայտնել Արբատ Մավ կլուբին տարածքը տրամադրելու համար։ Շնորհակալություն starslife.am ինտերնետային կայքին եւ շնորհակալություն Արբատ Մավ կլուբին։ Շնորհակալ ենք մենք նույնպես։